3-ամյա Տիգրանի սպանությանը հնարավոր ականատես եղած երեխայի մասին։ Սպանված 3-ամյա Տիգրանի քույրն ու եղբայրները այժմ գտնվում են Հայ օգնության ֆոնդի երեխաների պաշտպանության կենտրոնում, փորձում են հարմարվել նոր միջավայրին։ Կենտրոնի ղեկավար Միրա Անտոնյանը Էզր.am-ի հետ զրույցում նշել է, որ ավելի շատ մորն է պետք եղել նախապատրաստել երեխաներից բաժանմանը։ Նրա խոսքով, մասնագետները երկար զրուցել են մոր հետ, բացատրելով, որ սա երեխաներից զրկվելու գործընթաց չէ, նա կարող է այցելել նրանց։ Երեխաները հուզական առումով սառած են, դա կարող է կապված լինել իրենց կյանքի բնույթի վերջին շրջանում ուշադրության կենտրոնում հայտնվելու հետ։ Որ ասեմ, շատ դժվար բաժանվեցին, այդպես չէր։ Մայրն էլ իր էմոցիաներն արտահայտելու դժվարություն ունի, նշել է Անտոնյանը։ Նա հավելել է, որ այս փուլում երեխաներին անհրաժեշտ է ապահով ու հանգիստ միջավայր, որպեսզի կարողանան հարմարվել նոր պայմաններին։ Եթե երեխան ականատես է եղել դեպքին, ապա այդ տրավմատիկ իրավիճակները պետք է հաշվի առնվեն։ Այժմ խոսքը վերաբերում է հարմարվելուն, ապահով զգալուն, ամենօրյա կենցաղը կազմակերպելուն, հետաքրքրությունները վերականգնելուն։ Պետք է բերենք սովորական վիճակի, հետո նոր սկսենք աշխատել տրավմայի հետ, նշել է Անտոնյանը։